Որոշ սևակ, վախենում եմ, սարսափում։ Վախենում եմ շատ բաներից, ամեն տեսակ վատ բաներից, ինչպես մանուկն է վախենում գիշերային ավեր վանքից։ Վախենում եմ ես էլ արդի կեղծ ֆանատիկ մոլեռանդի կուրաջ ջանքից, ինչպես մանուկն է վախենում գերեզմանոց տանող ճամփից։ Վախենում եմ ես իմ անվան պատվի համար, որքան անբիծ, նույնքան նաև չպաշտպանված, զրպարտության թուղթ ու ամպից։ Վախենում եմ սին մտքերի ճարճատումից, հին մտքերի աղճատումից, նոր մտքերի կրճատումից։ Վախենում եմ մերժված կնոջ ահեղ քենից, խարխուլ պատի խաղաղ շուքում հոգնած մանկան անմեղ քնից։ Վախենում եմ ես թույլերից, այդ նրանք են ամենից շատ ստորություն անում կյանքում։ Վախենում եմ ես ծույլերից, այդ նրանք են ամենից շատ հոգնածորեն ծանր տնքում և աստղային այն բույլերից, որ խաբում են ճամփորդներին։ Շփոթեցնում հյուսիս, հարավ և տակը ծակային դույլերից, որ խաբում են ճամփորդներին, ջրհորի մոտ թողնում ծարավ։ Վախենում եմ ես շատ բանից, սարսափում եմ շատ քիչ բանից։ Խոսքն է եղել սկզբանից, իսկ թե հանկարծ մի անբանից հրաման գա մինչև անգամ վերցնել մարդկանց լեզվից զրկել, ոչ թե մարդկանց քիմքին կպած այն մի կտոր միսը պոկել, այլ բերանը ամուր փակել։ Դժբախտ մարդ է անշուշտ կաղը, բայց ինչ արժե և կաղության անբնական ծանր խաղը, երբ կաղություն պիտի խաղաս, սուտ լնգաս, բռնի կաղաս, դեռ կա ուրիշ զարհուրանք էլ, երբ մինչև իսկ երազանքը սենյակի պես կտան վարձով, հոգեփրկիչ թղթի նման